Ջակա։ Գա։ Հարգելի քաղաքացիներ, պատմեք թե ձեզանից ով եւ երբ է տեսել ձեր տատիկին։ Ես առավոտյան եմ տեսել։ Ես էլ միասին սուրճ էինք խմում։ Իսկ ես երազից մեջ եմ տեսել։ Լավ էլ ինչ եք ձեզ ապուշի տեղ դրել։ Մարդը հարցնում է թե ով է վերջին անգամ տեսել տատիկին։ Եվ ով է ձեզանից վերջի անգամ տեսել մեծ մամային։ Քերին էլո։ Քերին։ Դա ինչ որ հանցագործ տարի մականուն, Այո։ Այմա քերի ես եմ ինչ հանցագործ։ Ես սրանց քերին եմ։ Դե պատմեք տեսնեմ ինչ հանգամանքներում է կորել ձեր տատիկը։ Որտեղից սկսեմ, պարոն ոստիկան։ Ամենասկզբից եւ խնդրում եմ ոչ մի բան չմոռանաք։ Մանրուքներն էլ են կարևոր։ Դե ինչ ասեմ, պարոն ոստիկան։ Գիշերը քունս չէր տանում, աջ կողքի թակվեցի, քունս չտալավ։ Ձախ կողքի թակվեցի, ասում ձախ կողքի թակվեցի, քունս չտալավ։ Մեջքի վրա պարկեցի, քունս չտալավ, փորի վրա պարկեցի, քունս չտալավ, գլխի վրա պարկեցի, չտալավ։ Պատվալի դուրը բաց, քեզ մտցրա պատվալ ճբե։ Խի պատվալում ինչ կա որ ապե։ Քո նման մի քանի հատ դանդուր կռիս։ Այ օրս սարևար այս կռիստերից բեսամ զզվում եմ ախպեր։ Միան հանգստացի։ Իրանք էլ քեզանից են զզվում։ Բայց քանի լեշը չեմ փռել ստե։ Ուրս է բալնիկը։ Ճապլ ջան, արա ես քո փայերը լրիվ ջոգում եմ ախպեր։ Արա բայց ես պատվալի պահով չեմ կարող տեղավորվեմ էլի։ Մի քիչ ախպերս մարդասիրություն դրսևորի տաղուտ նկատմամբ էլի։ Դու մեր տղեն չես, բայց որ մեր տղեն էլ նեիր ավելի բետար նագազատ կանեի։ Բարի գիշեր մուդան։ Դավա։ Ապե քո արիվ դուրը բաց թե չէ, էլի ակաշ դրեց կտրելու է բարա։ Ճաբե, կռիսները ձենի վրա են գալեմ։ Անենց որ ինչքան քիչ խոսած, այդքան քո կերն է։ Դուրակյաდა։ Գիշերվա 3-ն էր, ասացի մե հոտելն եմ, ջուր խմեմ, կարողա քունս տանի։ Հելա գնացի խոհանոց, այդ ճանապարհին դուռը փակ էր, խոհանոցի դուռը բացեցի, մոտեցա ծորակին, ծորակը իմանում եք որնա, չէ։ Մի րոպե, հարգելի քաղաքացի, ըս ինչ եք պատմում։ Այմար դու չասիր առաջուց պատմի, ես էլ պատմում եմ։ Հա ես նկատի ունեի ձեր տատիկին, ոչ թե ձեր Ալբի, մեր հարգելի քնիչը նկատի ունի տատիկի անհետանալուց սկսիր։ Ստաֆեք հարգելի քաղաքացի եւ օգնեք մեզ գտնելու ձեր տատիկին։ Չէ ջան, ճիշտ ասում, պատմի այն ինչպես ես պատմել, որ այս մարդիկ սկսեն աշխատել։ Մինիմալ դուստար։ Դե ինչ ասեմ, պարոն ոստիկան, ես ու մեծ մամես իրար հետ քայլում ենք, զբոսնում ենք, էլի, մաքուր օդա, բանա, հասկացավ, մեկ էլ տեսնեմ ինչ։ Քաղցր բամբակ ինձ սարքում, քաղցր, հիշում ես, Թերանում, տենցի բան կար, որ ասում Հա, տենցի բան են սարքում, սիրտս քաղցր բամբակ ուզեցի։ Մեծ մամային ասացի, արի իրար հետ գնանք, առնենք, ասավ, չէ, Հետո հետո էշի կաշի ունի այդ կնիկը, չեկավ, ես գնացի առամ, հետ վերադարձա, տեսնեմ, չկա, չկա, լավ հանգստացի արբի որ Ես վստահ եմ, որ մեր ոստիկանները շատ արագ կգտնեն մեր մեծ մամային։ Իսկ դուք վարկածներ չունեք, թե որտեղ կարող է գտնվել ձեր մեծ մամեն։ Ես կարծում եմ, որ հնարավոր է բարեկամի կամ մտերիմներից ինչ-որ մեկի տանը լինի։ Հա, բայց մենք բոլոր բարեկամներին զանգել ենք, ինքը չկար։ Ես իմացամ ինչ ա եղի։ Ինչ։ Իմ մեծ մամային գողացելին։ Ինչ նպատակով։ Պարոն ոստիկան,
Ivանում եք իմ մեծ մամեն շատ սիրուն կնիկա։ Լղատ կնիկա։ Բողացանին որ պսակվին։ Մի րոպե, բայց ձեր տատիկը քանի տարեկան է։ Հեչ։ Մեկ 95 հազի վերի։ Ալո։ Ապեովա։ Այ մունդար գադա դու ես։ Այդ հերախոսդ մոդը դեմ թողել։ Արարի հենց հիմա անից պատվալից թե չես տեղ իշքան փակած բան ունես կուտեմ արա։ Կարա սարխային ուդես, սախ սրոգա անցածա։ Արա իրացու ջան մեռնեմ տուպոյի գլխիդ։ Ես իմ սխալը սաղ ջոգել եմ, արի հան մեզ պատվալից։ Չանցավ ջբե։ Ապե ես քեզ ունեսիտ եմ անելու արա։ Ես քեզ սարքելու եմ տանցիկ ու առավոտից իրիգուն բոքս եմ բենի Ջբե, հաջող։ Դուրակ։ Երեք ծիծաղում, մարդը բանը հարցնում, ես իմ կարծիքն եմ ասում։ Ախր այ հարգելի քաղաքացի, 95 տարեկան կնոջը ով պետքա փախցներ։ Դուք այտենցի մի ասեք այտենցի բան։ Օրինակ Արսևանը իմ մեծ մամայի վրա աչք ուներ։ Ալբի հոդու ապուշեց։ Այլի քերի ջան, ես մարդիկ կմտածի լուրջ ես խոսում։ Հաբա ես լուրջ եմ ասում։ Նման բան չկա հարգելի ոստիկաններ։ Ուղղակի եղբայրը շոկի մեջ է, ինքն չի հասկանում թե ինչ է խոսում։ Հերեք ինձի գաժի տեղ դրեն, հա։ Գարսևանը չէր, որ մեծ մամեից տակի շորերը հոտար։ Ձենդ կդի այ ինքնաշինից։ Այնդ կտրի, հո դու խայտարակ չես։ Այս հաստատ մեծ մամն է, ես կբացեմ։ Ես կբացեմ։ Դուք հանգիստ նստեք, հարգելիներս։ Մենք ձեր հետ դեռ չենք վերջացրել։ Մենք կբացենք։ Барев, здесь, ну, что тут, собственно, происходит? Մի հատ էլ զանգիր մեզ Դավադի դարիր, սրոգդ կերկարացնեմ, արա, եղավ։ Արա հեյրացու ջան, մեռնեմ սրտիդ, պոշկեկը ճարի տանեմ, լյարդը բաց տուրմա դնեմ։ Արա բաց թողելի մենք մեր սխալը ջոգել ենք արդեն։ Դու ոսկե ձգնիկը չես կես բրնեմ, հետո բաց թողեմ։ Այ բորբոս, չգաբավ, հաջող։ Այ Մերեն քիսաչի մգլի ասած բաղնիքդ անուշ եղավ, հա, Ռոժ ջան։ Հա, շատ լավ էր, մերսի, ապրես։ Քերակին ջան։ Ոնց գցում բռնում եմ, ձեր հարսանիքը պիտի հետաձգվի։ Ինչի պիտի հետաձգվի։ Կարող եք քերիդ փոշմանելա։ Ոայ քու ցավը տանեմ։ Ոնց կարա քերից փոշմանի, քերուս թողես, հենց այս վարգյանին կգա կմտնի քոցոցը։ Ուղղակի այն մեծ մամեն կարողա ձեր պլանները խառնի, էլի։ Բայց մեծ մամեն ինչ կապ ունի այս ամեն ինչի հետ։ Ցավը տանեմ։ Մերեն երկրաչափության դասատուի ասած ուղղակի կապ չունի, բայց անուղղակի հաստատ կապ ունի։ Հիմա այդ կնգան որ մեռած կտան, այդ հարսանիքը լինելու է։ Այ ապուշված բերանդ խերով բաց, հա։ Դրա համար դու մի գրգռվի ու ինձ լսի։ Արի, քիթդ խոթի հետ գործի մեջ ու քո ձևերով մեծ մամային գտի։ Լսի ավտանդիլ, ես չեմ մտածում որ այդ բառավը կորելա։ Ուղղակի մի տեղ է գնացել ու հաստատ մի ծակից դուրս կգա։ Դու ես չգիտեմ որ ծակից ինքը դուրս կգա։ Ճիշտ է նա որ մենք գնանք ու մեր բարոյական աջակցությունը հայտնենք Անթարամին։ Ես էլ կգամ քո հետ որպես ապագա խնամի այդքան բան։ Բայց լավ բան ես ասում, գիտես։
Բայց մի բանից եմ վախենում, որ այնտեղ հանկարծ չկարողանամ ծիծաղս զսպեմ ու խայտարակ լինեմ։ Դու էլ մեր են հումորից Վիգենի ասած մտքումը ծիծաղի Ռոժ ջան։ Չէ, ես համոզված եմ, հաստատ համոզված եմ, որ այդ պարավը հաստատ կգտնվի։ Խաչատուր Աբովյանի ասած, չգիտեմ, կգտնվի թե անհետ կկորի։ Ճիշտը մեր գնալն է ցավը տանեմ։ Հա, գնանք, որ շան նման չհարցակվեն զիտայիս վրա ու չասեն չեկան, չօգնեցին, էս, են, գիտես է դրանց։ Գնամ հագնվեմ ու գնանք։ Հա, գնա հագնվի ու գնանք։ Ռոժ ջան, Ռոզ։ Ռոզիս նման աշխարհում չկա, Ռոզիս նման քերագին չկա։ Վայ, ես ինձ զուլում էր այդ կնիկը բերես մեր գլխին։ Պաստորին ինչ-որ մեկը հիվանդի գլխին խփել է, հա։ Չէ, հարգելիս դուք սկալ հասկացաք, այս սուբյեկտը այն գլխից էր խտնված էր։ Գարշևան, դու էլ ժամանակ ես գտել հարաբերություններ բարձելու։ Կներեցեք, ավելևի չխանգարենք և հասկանանք ինչով կարող ենք օգնել հիվանդին։ Տիկին ջան, օգնելուց առաջ պետք է խնդիրը հասկանանք։ Հասկացեք։ Մարդը խփնվել է, այդ է խնդիրը։ Դες այդ տղա ջան, մեկ դուրս արի սենյակից ու խելոք մնա։ Հա, գնացեք սենյակից, Անգելինա, դավայ։ Հա, Քերջան, ոնց ես, դե մի բան ասա իմանանք ոնց ես։ Արբույզիկ վհանձն, դրագոյ, ասա մի բան խոսա, ինչով օգնեք։ Արմիջան, խոսի։ Այսի մեծ մամա ուրա։ Մի մտածի Արբիջան չեն գտել դեռ, բայց որոնողական աշխատանքները շարունակվում են, հա։ Ես իմ մեծ մամին եմ ուզում։ Էլիպո, սեզ նստելով բան դուրս չի գա։ Արի գնանք, հերո մոտիկ բարեկամների տները ման գանք, փնտրենք, կարող եք գտնենք մեծ մամեն։ Կարելի է։ Ճիշտ ասում, գնացեք երեխեքին էլ ձեր հետ տարեք։ Լավ, Կարջան, գնացինք։ Երեխեք գնացինք։ Շուշու։ Կարինոչկա, մեծ մամի անհետացման հետ կապված ես մի վարկած ունեմ, բայց պետք է ստուգել։ Մամա, ինչ վարկած։ Նորմալ է ճնշումը, ինչ է ձենը գլխը դիցել։ Դե գնամ ստուգեմ, գամ ստուգածս ստուգեմ։ Գադեն արդեն ընձի կանգրեդի կոսակցում։ Արա, այ աբիզյան, աշկիս դու որոշել ես կեզ վեշնի այդ պատվալում լրվծնես, հա? Մի ադել զանգել ես, սրանից հետո արևը մենակ պատվալի դրան ծագից կդնաս, հասկացար այ բեդոն։ Ապե դու ինձ մի հատ լսի ու մի գրգրվի, երացու ջան, դու արցին մի հատ ուրիշ ձև նայի։ Ինչ ձև։ Խոսքի են ձև, որ հելա գլոխը տուտելու եմ այ ռախիտ, շուտ արա դուրը բաց արա։ Ճպե։ Հա, մերնեմ սրտիտ։ Լսյարա, ընդ պատվալու մուգլի վրա մի հատ գերան կա։ Վեգալ մանդրից սկսի թքել այդ գերանին։ Զբաղվելի քո համար արա։ Լիլ ջան, կիսաքաղցր գինե եմ քեզ լցրել։ Այն մյուս գինին կարող է քո դեմքի նման թթու լիներ, այդ լցներ խմենք։ Ախր ինքն իրեն ա տենց իրենում, ջիգերտ։ Լավ էլի նարբե, որ իմանայի ամբողջ երեկոն պիտի սենց թաղման դեմքով նստես, ավելի լավ էր գնայինք իմ դասընկերուհու Մարուստատի պանիքիդային։ Ապա երեխեքիս կարոտել եմ, ջիգերտ եմ։ Ու չեմ կարողանում ինձ զսպեմ, ինչ անեմ, բաբա։ Լիլ ես առաջարկում եմ խմենք Մանեիս ու Սարգսիս կենած։ Արի խմենք, բաբա։ Արի խմենք նարբիջ։ Բալեքիս կենած։
Լիլիթ, իսկ եթե մի հատ զանգ խփենք, բաբա, խոսանք երեխեք հետ, ինչ կասես։ Նարբե, դե լավ էլի։ Նորից ուզում ես ամեն ինչ փչացնես։ Չես հասկանում, որ մեր զանգը երեխեքի կողմից կդիտվի որպես պարտություն։ Ախր չեմ դիմանում, բաբա։ Լավ, գոնե զանգ խփենք, բաբա, ձայները լսենք, հնցել։ Լավա չասեցիր, զանգենք, փչենք, անջատենք, դնենք։ Մի հատ քեզ հավաքի Նարբե։ Լիլիթ, բաբա, իսկ եթե մտնեմ Մանեի սայթը նկարը լայքեմ, բաբա, հնցել, Ոչ, ոչ մի զանգ, ոչ մի լայք, ոչ մի մեկնաբանություն։ Մենք պես պետք է պիտ պահենք Նարբե։ Լավ, ոնց կասես ջիգերդ։ Արդ մի հատ է։ Ես ինչ խզիկ երկեր ես միացրել, մանո։ Գլուխս գնաց։ Սիրո երկեր են։ Ես սիրահարվել եմ։ Հետաքրքիր ում ես սիրահարվել։ Դեռ չգիտեմ, բայց զգում եմ, որ սիրահարվում եմ։ Դու սիրահարում ես, ես նիհարում եմ։ Գնամ մի բան սարքի հաց ուտենք։ Յա, մի հատ էլ շորերը չլվան, հա։ Ինձ ոնց որ խառնում ես, հա, մամայի հետ։ Գնա մի բան պատվիրի կեր։ Ուսած սիրտս տնական բան ա ուզում, էլի մանե։ Ասենք նրբերշիկով ծվածեղ, կողքից էլ ամառային աղցանը չեր խանգարի։ Խնդրում եմ, մանե։ Սակո դու երևի մոռացել ես, հա։ Վերջին անգամ որ ես ուտելիք պատրաստեցի, ամբողջ ընտանիքով թունավորվել եք ու մի ամիս չէիք լավանում։ Ծվածեղից ոչ մեկ չի թունավորվում։ Դե գնա ինքդ էլ սարքի ու կեր։ Սպանելու եմ քեզ, մանե։ Դե փորձվի։ Սիրելի ֆրենդներ, իմ եղբայր Սարգիսը ինձ սպառնում է, որ սպանելու է։ Դե խոսա, Սակո։ Ես իմ քույրիկին շատ եմ սիրում, շատ։ Խայտարը կարեցիր ինձ։ Իրեն գիտեմ, որ ես քեզ ատում եմ։ Հա, բայց ինչի տենց գիտեն։ Որովհետև այդ հարաբերությունների մեջ ավելի սենց ինտրիգա մտցնում։ Դու լրիվ կտծրած ես, մանե։ Հա, անդաստիրակներ։ Չեք ուզում զանգեք ծնողներին ու ներողություն խնդրեք։ Չէ, չենք ուզում։ Իսկ դու Սարգիս։ Հիմա ով իմ համար կերակուր պատրաստի, ես հանուն նրա ումից ասես ներողություն կխնդրեմ։ Սենսեյ թաթուլ, այ բալամ հոդուք շերվայրաշ չես, մենք ինչ գործ ունենք մեծ մամեի առևանգման հետ։ Օրինակ, միայն այն պատճառով, որպեսզի Արբիկ հերին հրաժարվի իր բոլոր փողերից։ Սենց թենենց, Արբին իր փողերից հրաժարվել է։ Էդ քեզ թվում է, Լուլիկ ջան։ Մեծ մամեի մոտ հեռախոս չկա մի հատ զանգենք տեսնենք որտեղ է։ Господи ջան, Господи, որտեղից գլխի չէինք ընկել այս ինչ հրաշալի գաղափար է։ Слушай, наивная ты моя, մենք արդեն զանգել ենք եւ ոչ մի անգամ, просто հեռախոսը անջատված է։ Պրոստը մենք մեծ մամեի հանդեպ մի ուրիշ հարգանք ենք տալկատանում, էլի։ Մենք մեզ տեսման թույլ չենք տա, ու հավատա ես թույլ չէի տա, որ մարդա մեկը գողանար մեծ մամեին։ Այդ մարդա մեկը ասելով կարող է ինձ նկատի ունես, Դե, այդ դուք իմանաս վալես, մենք պրոստը կարծիքը արտահայտում ենք, էլի։ Միս Սաթուլ, եթե անգամ բրատիկս ու Լիլիան որոշեին նման բան անեին, ես դա երբեք թույլ չէի տա, երթվում եմ Ցուկերբերգի արևով։ Ладно, допустим, որ ես ձեզ հավատում եմ, բայց եթե հանկարծ հետո պարզեմ, որ դուք այս ամեն ինչի հետ կապ եք ունեցել, դվոլ, դու պատկերացնում ես ես ձեր գլխին ինչ կսարքեմ 6 ուտով, ռախկալա տումբալա, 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 ռախկալա տումբալա, տումբալա, տումբալա։ Վարշկա, մենք մաքուր ենք ուրս, դենց որ մի հատ թաշտը տարեք գունդը բերեք, թաշտը տարեք գունդը բերեք, թաշտը, մենք մաքուր ենք։ Լավ, ես կճանապարհեմ։ Ах, уже, да? Да, дорогая.
Пока, սրիկաներ։ Пока, Սրիկա, пока։ Հարբեի հետ խոսել ես։ Ինչպես կարող եմ ես Հարբի հետ խոսել կամ ինչ-որ բան քննարկել, եթե նա կոմայի մեջ է։ Ինձ արագ Հարբեի պատասխանն է պետք, թե չէ, ես ուրիշ միջոցների կդիմեմ։ Հանգստացիր լրիկ։ Մինչև մեծ մամոնտը չգտնվի, մենք ոչ մի բան անել չենք կարող Հարբի հետ կապված։ Դե լավ, пока։ Пока։ Արա քեզ չասին մեր էլ չզանգես այ բեդոմ։ Հայրիմ սուրբ ու բարի, դու կյանքիս վեհություն, քո քյաչալ մազերին զավակների կյանքում։ Ալմեի ադամանդես ճպե։ Զանգել եմ հրաժեշտամ քեզ Հերացու ջան, ուզում եմ կյանքիս վերջ տնեմ, լավ մնա, քո որդածու ճպե։ Ճիշտն էլ դու ես անում ախպեր ջան։ Որ դժողքում են ժուլիկ պաբուս հանդիպես, մի հատ իմ կողմից լավ կքֆրդես դրան։ Արա արի անից դու ծարայել չեմ դիմանում ճպե։ Կարոտել եմ քեզ Հերացու ջան, գամ մի հատ կրկեմ, կարոտս առնեմ։ Են հին սպեցովկես պատվալում կախածա, կարոտել ես վեգալ պաչի գրգի ես սպեցովկեն, կարոտը տարայի մուտան։ Դավայ, չէ, անջդենք ես հերախոսի ձենը, թե չես գյադն չի թողի մենք դաժե կշերը կնենք։ Լսում ենք։ Ով ապ է։ Չբլնա բադով ես։ Արա ես են մարդ եմ, որ էլ ես դուց կես կիսլատով կլիզմա եմ պաստա վիտանելու։ Վայ քորա։ Լսում ես արա։ Դե իմա զանգի տենեմ այ դակ։ Ասկո, դու ուտղե չեք արում ձեր հարցերն ես դուծեք, որ մեզ չանանգստացեն, այ ախմախ։ Դու ինչ մի ոգևորված ես։ Դե բա ինչ անեմ այ մարդ։ Ռոբեն մեկը տղացույա, որդացույա, զանգա տալիս մեկից, մեկ բավականին, մեկից, մեկ բավականին։ Նա դա էլ արեց արդեն, արխոսա։ Ես դրա հետ խոսալու չունեմ, ես դրան տենալու ունեմ, ու հենց իմ ախպեր ջան։ Մեկա, ինձ մի հանգստացր եք, ես ուզում եմ մեռնեմ ինքնաս պանալեմ գնամ մեծ պապեից մոտ։ Այ տղա, մեծ պապեից մոտ գնաց ինչ անես, Գնամ մեծ պապեից մոտ, որ մեծ մամեից կարոտ է իրանից առան։ Այ լավ էլ Հարբի, մեծ հավաքի քեզ։ Նա նաև իմ մեծ մամեն է, բայց ես քո նման չեմ կոտորում ինձ։ Չնայած իմ համար լա դժվար չէ։ Դու քեզի իմ հետ մի համեմատի։ Իմ ու մեծ մամեից կապերը շատ սեր տա։ Ոնց որ ասում եմ, մեծ մամես ճիշտ կարծես սառնորան ալնի, ես էլ ճիշտ կարծես այդ սառնորանի վրայի մագնիս։ Անտարամ մի հատ քնաբեր չկա, տարկես ախմախը խմի, գլուխներս գնաց, Մեկի տեղը 10 եմ տվել, սրա վրա չի ազդում։ Այո, ճիշտ է ասում, քույրիկս, եթե մեծ մամեին իմ գործի միջի փողերի պես պահած ըլնեի, գոնե հիմա տեղը կիվան, Ես գնամ բացեմ տեսնեմ ով է։ Ինչ իմանամ։ Համեցեք։ Տիկինը Ռոզա։ Բարև ձեզ։ Սորամ զազի տիկինը Ռոզա։ Ավելի թողելի, վայ։ Տիկինը Ռոզա դու քելի մացակ որ ես նշմախությամբ մեջ եմ։ Իմ մեզ մամեն կորել է ես առած իրան չեմ կանա։ Այդե կգտնվի։ Այդտեղ մեզ մամենը ասեր չէր որ կորել, չէ։ Ճիշտ ասում էլի, հո մեծ մամեն ասեցի որ կորի։ Դե հումոր ենք անում որ արբի տրամադրություն բացած է խնամիներ ջան։ Լավ, դե նստեք։ Շնորհակալություն որ այստեղ պային եկել եք մեզ օգնության։ Ավտանդի ջան, կարած որ նստես։
Դու այ Գարսևան ջան, նստողել են հնա մեր տանը կնստե էլի։ Եկել եմ ձեր տուն, որ ձեզ օգնեմ, ասեք նրան ինչ գործ կանելու։ Հա, պետքա զանգեմ, գնամ մերեն եզդի քալույս մի հատ մատխաշ կար բերեմ։ Պետքա իջավուտուկները բերեմ։ Տանդեմը մի հատ 100 մոմանոց լույս վառեմ։ Այն մոխրամանները բերեմ, միջանցքում շարեմ։ Ինչ պետքա ասեք անեմ առանց քաշվելու, սաղի վրա։ Չհասկացավ, Թանդի։ Այդպես մամես մեռել ա, որ դու այդ ասածդ բաներն ես ուզում անես։ Մեծ մամես մեռել ա։ Հələ մի հատ հանգստացի այ ախմատ։ Ինքը հարց ա տալի ասում մեծ մամեն մեռել ա, չի ասում մեծ մամեն մեռել ա, հասկացար փոքո երեցիկ։ Գարսևան ջան, ես կոնտր առաջարկ ունեմ։ Ասա տեսնեմ։ Եկեք մի հատ ճոխ սեղան գցենք ու սպասենք մեծ մամեի հարությանը։ Ասում հարությանը, հայտնության էլի։ Այդ տղա մեծ մամեն սուրբ ա ինչա որ հարությանը սպասենք, հետո էլ հայտնվի մեր դիմաց, հա։ Այո, իմ համար սուրբ ա։ Այդ տղա վերջացրած զզված արի վերենքի տեղդ, հա։ Արի շուտ արանցի։ Իա, լսրան նայ։ Մենք եկել ենք այստեղ մարդկանց օգնելու, ոչ թե քո հիմար կատակները լսելու։ Շնորհակալություն Ռոզա։ Ես մի հատ սուրճ կպատրաստեմ։ Կխմենք, թե չէ առավոտից գլուխս պայթում արվի ձայներից։ Դե, Գարսևան ջան, հիմի բոլորս ոնց որ ասած նստածենք, տեղավորված հանգիստ, պատմեք տենանք ինչ կա, ինչ չկա, ոնց եք, ոնց չեք, Ժորժ ջան, պատմեք էլի։ Ասեմ, Գարսևանը իր այդ շտաբը գանում ա։ Այն ամե բոլավա։ Մեծ մամես ամերան յա։ Յա, հիմա էլ դու հələ դնես կտրեք յա։ Բա կռիս ախպեր։ Մի հատ էլ քոպես կռիսի մերացուն ախպեր։ Էդու մեծ ես խոսում արա։ Քո պատվալի կռիսի ախպեր։ Ու ասեմ իմանաս լավ է պանյատներով ջահելա։ Քանի գլխիդ մեջ եղած ուղեղի մնացած փշրանքները վարի չեմ տվել, հել արա, դուրս արի ստուց քեզ ազատում եմ։ Ապե դուր ծեծել բան, տես բաներ չկա, չէ։ Անշնորհքավարի գալի մտնում ես, որ ինչ ախպեր։ Մենք ին կարող է լողանում էինք ախպեր։ Լս ինչ եմ ասում այ խոլեստերին։ 5 վայրկյան ժամանակ եմ տալի, որ ըստից դուրս գաս, թե չէ հավերժ կմնաս այս պատվալում։ Լավ ախպեր, մի առիթավորվի գալում եմ։ Հուսով եմ, որ խելքդ գլուխը թավակել ես ու այս ամեն ինչից հետևություններ ես արել։ Լսի ինչ եմ ասեմ քեզի չպեմ։ Արա բավշին նյատ ասատեմ քեզի անելու։ Արես թզբեխով 100 հատ քո գլխին տալու ենք ախպեր, լսեմ ես այ հերացու։ Լսի ինչ եմ ասում այս կուսացու։ Մի անգամ էլ քեզ սենց նման բան թույլ տվիր, կհանեմ տնիցս կշճպրտեմ այ բոմժ։ Understand? Լավ ախպեր սաղ ջոգաց անգեր ջան։ Հրապետ սոված մեռանք ճպր ջան։ Էթենք հերու տղա մի հատ իրար հետ հաց կիսենք էլի։ Դավայ ընգի առաջ է դուր եք։ Բարիգուն ձեզ ախպերներ։ Բարիգուն։ Ես ինչ արիք ասենց սեղան մերան եք գցել։ Ձեր սուդի կուսակցության ստեղծման պահով է, երևի։ Մեր կուսակցության պահով սեղան պետք է գցեմ համալիրում։ Էսի ավելի ուրախ առիթ է, ավելի հետաքրքիր առիթ է։ Ճապլ ջան, ջոգում ես մարդիկ իմ ազատության համար են ուրախացե։ Արեք մի հատ ձեզ գրկեմ էլի ախպերներ ջան։ Չարչարանքի սապաշխարանք։ Ճիշտ է, սռոկը քիչ էր, բայց դա սռոկը մնում է սռոկ էլի։ Ձոշ ջան, արի մի հատ գրկեմ։ Իմը մի հատ գնայինք ու մայ բլոչ, էդ էր մնացել պակաս քո համար սեղան գցեինք։ Մեզ մամենա կորե ճպլ, ու եկեք այդ առիթով մի բաժակ խմենք իրար շնորհավորենք։ Ապե դե մեր համար մեկ է էլի ով է կորել, ով չի կորել։ Կարևորը ծամելու բաներն է, էլի ախպերներ ջան։ Ճպլ ուրախ չես որ մեզ մամեն կորել է։ Լիշնի մեզ այդ կնիկը կյանքում բադություն չի արել, որ իրա կորելու համար ես ուդեմ խմեմ քեֆ անեմ։ Ինչքան գիտեմ ձեզ էլ բադություն չի արել։ Հավո ջան, նա սրա պորտը տեղը էլի։ Ճպլ ջան, այս որ ծնվել ես պորտը չենք կդրեք հո։ Չէ, փորի վրա բանջիկ են արել, ճպլ ջան։ Լսի Ասկո ջան, այդ պարավը մեզ լավություն չի արել։ Իսկ որ մեզ լավություն չի արել, դա վատություն անելու նման մի բան է։ Հիմա
Ոնց ասենք, որ ճիշտն է, ախպեր։ Պարավին ցանկանանք շուտ ապույտ հանդիպում իր նախնիների հետ են աշխարհում։ Ոնց ասես խարև ախպեր։ Աստվածաշան։ Բայց ես մեծ մամայի պահով սիրտս մի տեսակ նեղված է, գիտեք։ Չլինի դու ես գողացել Պարավին, քեզ շատ չկա։ Ուղ, դավ, եթե դու ես գողացել, ասա գնամ գոնե մի հատ ուղիղ եթեր մտնեմ հետը։ Էս մի ամիսա շոկային ոչ մի բան չեմ նկարել։ Ասա դու։ Նրա վատը եղուն է։ Մենք մեր մեծ մամային մեծ քվորտես հարգես իր տեղ ենք տվել։ Հասկացանք, որ մենք վտանգավոր ապաստի մարդ ենք համարվում մարդկության համար, բայց ոչ այդ կարգի էլի, մեր կողմից տարիքը հարգվում է։ Բայց շատ լավ կլիներ, որ այդ մեծ մամեն ու Արբին ընդմիշտ անհետանային։ Այդ կարող է մենք անհետանանք, եթե այդ բարաթը չտենանք։ Իմիջելացուր այդ բարաթը բեր մի հատ սրտելիս դարման լինի։ Մի անհանգստացի դավոլիկ, ապահով տեղում է։ Այդ փաստորեն մեզ չես վստահում, հա, որ տեղը չես ասում։ Ես ոչ մեկին չեմ վստահում, Սիրուն ջան, առավելիվս ձեզ։ Քանի գնում ունս գենացները շարբաթնում է, հա, ոնց որ։ Լսեք, եթե ուզում եք, որ ես ձեզ վստահեմ, անձնագիրս վերադարձրեք։ Պասպորտդ կվերադարձնենք այն ժամանակ, երբ որ բարաթը հանես մեյդան։ Այ էդ է մեր պահանջը աչոնջը։ Փաստորեն ինձ չեք վստահում, հա։ Դե փաստորեն մենք մեր վնյուխին ենք վստահում, որն ասում է նայ, ասում է էս իրուն աղջիկը մի վստահի։ Ես գնացի, բարի գիշեր։ Գիշեր բարի, աղջուն ջան։ Չէ, էսի հաստատ ուզում եմ ես մի տեղ գցի միլի։ Բա որ ասում էի, բրատիկ։